Դեմարկացիայի ու դելիմիտացիայի հարցի մասին քննարկումները կարծես նորից ակտիվանում են։ Այդ մասին հայտարարություններ են հնչում թե հայկական, թե ադրբեջանական կողմից։ Հայկական կողմը պատրաստ է սկսել Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանների դեմարկացիայի ու դելիմիտացիայի գործընթացը։ Այս մասին հայտարարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, արձագանքելով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությանը։ Նշենք, որ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամուլի ներկայացուցիչ Լելլա Աբդուլաևը հայտարարել էր, որ վերջին օրերին Հայաստանից եկող դրական ազդակներ կան Ադրբեջանի հետ սահմանների սահմանազատման հարցի հետ կապված։ Այդ ամենը հավելել էր նա, հույս են ներշնչում, որ գործընթացը կզարգանա կառուցողական միջավայրում։ Փաշինյանի ու Աբդուլաևայի օրեր առաջ արած ու համաժամանակյա հայտարարություններ ըստ երևույթին սահմանագծման ու սահմանագծման աշխատանքների մեկնարկի մասին են վկայում։ Թեմայի վերաբերյալ Արմլուր ԵՄ-ը զրուցել է ԱԱՑ սահմանապահ զորքերի նախկին հրամանատար գեներալ մայոր Արմեն Աբրահամյանի հետ։ Ինչ կլինի, երբ սկսեն հայ-ադրբեջանական այդ հանձնաժողովի աշխատանքները։ Առաջինը դա ամենակարևորը, սա կտևի շատ երկար ժամանակ, ահռելի երկար, եւ այն հույսը, որ այդ աշխատանքը ավարտելուց ադրբեջանական զինված ուժերը դուրս կգան, դա կարող է լինի 20-30 տարի հետո։ Այսինքն, այդ աշխատանքները սկսելուց մենք համաձայնվում ենք, որ նրանք մեր տարածքում մնան շատ երկար ժամանակ։ Առաջինը, չկա իրար հետ փոխվստահություն, երկրորդ ամենակարևոր փաստերից մեկը, նախնական հանձնաժողովները կազմելուց հետո, որ պիտի իրար հետ աշխատեն երկու կողմը, պիտի համաձայնության գան, որ թվի քարտեզն են հիմք ընդունելու, որը շատ երկար ծանր պրոցես է, իրար հետ համաձայնելու համար, ես գիտեմ, մեզ որ թիվնա ձեր տալիս, իրանց որ թիվնա ձեր տալիս, մի կողմը պիտի գնա զիջումների, որպեսզի դա արագանա։ Ընդհանրապես այս աշխատանքը, եթե ուզում են արագ ավարտեն, կողմերից մեկը պիտի անընդհատ զիջումների գնա, որպեսզի շուտ ավարտվի, թե չէ սա պրոցեսը, ես եթե Վրաստանի հետ գնում ա 27 տարի, երբ դու պրոբլեմ չունես, նորմալ հարաբերություններ ունես Ադրբեջան հետ, սա գնալու եմ 50 տարի ու չի ավարտելու։ Ես չեմ հավատում, որ հայ-ադրբեջանական ներկայիս փոխհարաբերությունների պայմաններում հնարավոր է դա անել։ Երկու կողմանի արտաքին գործերի նախարարներ, փոխնախարարներ, նրանք են լինելու հանձնաժողովի նախագաները, շատ հավանական է մի հատ փոխնախարար վերցնի այդ հարցով զբաղվի։ Շատ են ասում մեր պաշտոնական տարբեր պաշտոնյաներ, պաշտոններ զբաղեցնող հանձնավորություններ, անթատ ասում են, բանակը սենց կգնա, այս կանի են կանի, բանակը ընդհանրապես սահմանազատման, սահմանագծման այդ աշխատանքներին ընդհանրապես ոչ մի առնչություն չունի։ Դա անում են մեր դիվանագիտական կորպուսը, որը դրա մեջ մտցնում է մեր գեոդեզիայի մասնագետները, ես չքան տեղակ եմ, մի երկու տարի առաջ մեր գեոդեզիայի ինստիտուտն էլ եմ փակել, այդ մասնագետները չգիտեմ ովքեր են լինելու այդ աշխատանքները ու զբաղողները, հիմնականում դրանք պիտի զբաղվեն, թե ում են դնելու դրանով զբաղվի հիմի, ինձ համար դա հանելուկ է, ես չգիտեմ, եթե հույսները դրել են զինվորականների վրա, զինվորականները մասնակցում են այդ աշխատանքներին որպես փորձագետ, նրանք դա ձայն իրավունքը չունեն, ուղղակի փորձագետներ են, ամեն մեկ իր բանի երկրի պատվիրակության ինչ-որ խորհուրդներ կարող ատա, ստեղ կարող ես փոզիչում անես, մյուս տեղի չպիտի անես եւ այլն։ Անվտանգային տեսանկյունից ի՞նչ հարցեր կան, որոնք որ դուք տեսնում եք ու պետք է ուշադրություն դարձնել։ Սահմանագծման աշխատանքներում անվտանգային է այնը, որ այսօր մեր երկրում առաջացել է մոտորապես 200 կիլոմետր նոր սահման առաջացել մեր երկրում, եթե վերցնենք բանից Մեղրի շրջանից միջև Վարդենիսի Սոտկը, դա փաստորեն այդ սահմանը գոյություն չուներ, հիմի նոր է առաջացել, որտեղ պիտի մեծ աշխատանքներ կատարեին եւ նոր սահման պիտի կառուցվեր, այի մի ձմեռ է գալիս, պատկերացնում եք, կռվից մի տարի անցել է, այսօր պիտի այնտեղ կառուցված լինեին հատուկ կոմունիկացիաներ, շենք շինություններ, ամրություններ, ձմեռը գալիս է, ձմեռվան նախորդին հատուկ կացարաններ, որպեսզի վերակարգերը տականան, այդ պետությունը տեղ ահագին ծախս պիտի աներ եւ հույս չդներ միջև սահմանագծման, սահմանազատման աշխատանքները, այ ուղղակի պիտի ամրացներ, որ մեր զինվորը կարողանա այնտեղ ծառայություն կատարի, որ այսօր լկտիվարի չգա մեր
միջպետական ճանապարհի վրա նստեն, մեքենաներ կանեցնեն եւ այլն։ Այլ ուղղակի աշխատանք չի կատարվել, ինձ թվում է դրա համար այսօր այս ձևի վիճակում ենք։ Ամեն ինչը հույս կապել դելիմիտացիայի, դեմարկացիայի աշխատանքների վրա, ես գտնում եմ, որ դա արդարացված չի, դա վաղվա գործեր են, այսօրվա մասին պիտի մտածենք։